Հանրապետականում դեռ չեն մտածել նախագահի ընտրություններում Սերժ Սարգսյանին պաշտպանելու հարցով ՀՀԿ, ԲՀԿ, ՕԵԿ հուշագիրը թարմացնելու մասին։ Որևէ կուսակցությունից, ԲՀԿ-ից կամ ՕԵԿ-ից առաջարկ չենք ստացել նման։ ԲՀԿ-ն կոալիցիոն հուշագիրը թարմացնելու ոչ մի անհրաժեշտություն չեն տեսնում, միաժամանակ չեն տեսնում այդ հուշագիրը չեղել համարելու որևէ պատճառ։ Այն կառույցը, որը որ ստորագրել է, ստեղծել է եւ ստորագրել է այդ փաստաթուղթը, այլևս գոյություն չունի։ Կոալիցիան չկա, բայց կա ԲՀԿ-ն, որը մինչև հիմա չի հայտարարել, որ առաջիկա ընտրություններում չի պաշտպանելու Սերժ Սարգսյանին։ Նույնիսկ վարչապետն է ակնարկել, որ ԲՀԿ-ի հետ բանակցում են նախագահի ընտրություններում հանրապետականի թեկնածուին միասնաբար պաշտպանելու ուղղությամբ։ Ես չեմ կարծում, որ վարչապետը նման իրավասություն ունի կամ հնարավորություն ունի նման ակնարկներ անելու, որովհետև դրա հիմքը չկա։ Հակում հիշում են, որ ԲՀԿ-ի հետ մի անգամ արդեն համագործակցել են միասնական շտաբի շրջանակներում։ ԲՀԿ-ից կան նաև դրական արձագանքներ հակի ներկայացրած ընտրական օրենսգրքի փաթեթի վերաբերյալ։ Որևէ համագործակցություն այս պահին գոյություն չունի։ Լևոն Զուրաբյանն առաջին ոչինչ չի կարող ավելացնել մի քանի օր առաջ իր կատարած քաղաքագիտական վերլուծությանը, որտեղ համագործակցության ձեռք է առաջարկվում ԲՀԿ-ին։